Տեղյակ որ դպրոցներում ուսումնական ծրագրում փոփոխություններ են արվել։ Չէ, տեղյակ չեմ գալիս։ Ասում են։ Չէ, տեղյակ չեմ։ Են արվել։ Այո։ Ոչ։ Չէ, ճիշտ ասած։ Այո։ Ըստ ձեզ, ինչ նոր առարկաներ պետք է ներառվեն ուսումնական պլանում։ Դա այս մա կրթական ծրագիր գոյություն է, ծրագրով պետք է իրանք առաջնորդվեն։ Նոր առարկաներ պետք չի ներառել, պետք է ավելի շատ վերանայել եղածի ցուցակը, հա, ասենք ինչով են անցնում, ինչ առարկաներ, առարկաների այն մեթոդը, որը դասավանդվում է բովանդակությունը։ Ես կուզեի կրոն, եթե չկա կրոն մտցնեին։ Կա կրոն, հա, այ ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ինձ թվում է երևի կկրճատեն որոշ առարկաներ, ոչ թե կներառեն։ Միայն դպրոցը դասնել 10 տարով։ Իմ առաջարկը դա է, որտեղ 2 տարի երեխաներից ուղակի կտրում են կյանքից։ Ոչ նոր բան են սովորացնում, ոչ ծրագիր ունեն, ոչ ուսուցիչներն են, ոչ երեխաները։ Երևի ավելի շատ գիտական թեմաներով ֆիզիկայի կողմը վելտած։ Շախմատի մասին է խոսքը, որ նորություն է, ես իմացել եմ, երկրորդ դասանից են անցնում։ Ինչ կարծիք ունեք այն մասին, որ ուսումնական պլանում նոր առարկա են ներառվել, ազգային 2 պար։ Շատ լավ է։ Եթե պարտադիր է, վատ եմ։ Եթե պարտադիր չի, ընտրովի առարկա լինի, շատ լավ է։ Հա, արժի, արժի։ Շատ լավ, մեծ կարծիք ունեմ, արժի է։ Ահա գիտե տեղյակ էի, բայց անցնում են դպրոցներում, արդեն որոշ դպրոցներում անցնում են։ Կարելի է։ Կարելի է։ Լավ է, բայց ոչ բարձր դասարաններում, չէ, ոչ ցածր դասարաններում ավելի ճիշտ։ Ավելի լավ է ազգային 2 պար մտցնեն, քանի որ 7 տարեկան երեխաները շատ ծանրաբեռնված են լինում, չեն հասցնում, հոգնում են։ Ավելի լավ է ինչ-որ մի բանով թարմանան գոնե։